Արդեն նախ ուզում եմ ձեզանից ինչպես գնալ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզանից բոլորից հետ որ համակ ուշադրությամբ եք հետևում այս process-ներին եւ այս ողջ process-ի հանրային այսպես ասեմ վերահսկողությունը ինձ համար շատ կարեւոր է ուզում եմ երկու բանի անդրադառնալ շատ կարճ որ 2-3 անգամ ես հրավիրվել եմ հարցակնության եւ այսօր տամներ ինչ որ քնչական գործողություններ կատարել։ Իմ խնդրանքը միջնորդությունը հորդորը եղել է մեկը, որ այդ ամբողջը տեսաձայնագրվի։ Որտեւ ես ձեզ ուղղակի վստահեցնում եմ, որ այն ինչ այսօր կատարվում է, այսօրով չի ավարտվելու։ Ցավոք սրտի դրանք իրոք ցավ եմ ապրում դրա համար, դրանք նոր քրեական գործերի հիմք են դառնալու։ Եվ այդ ժամանակ այդ ապացուցողական բազան, թե ով ինչ ասեց, ինչու ասեց, ոնց վարվեց եւ այլ եւ այլ չի լինելու։ Եվ իմ միջնորդությունը ես միշտ կրկնելու եմ, որ այդ ամբողջ հարցակնությունը տեսաձայնագրվի եւ բոլոր գործողությունները տեսաձայնագրվեն։ Իմ համար անհասկանալի է քնչական մարմնի ինքն ձեռնպահ մնալը եւ մերժելը մեր միջնորդությունները, թե քնչական, թե այսպես ասած, հարցակնությունը, թե այսօր տան խուզարկությունը, որպեսզի չձայնագրվի, որպեսզի հետո տարընթերցումներ չլինեն, տարբեր մեկնաբանություններ չլինեն։ Սա առաջինը։ Երկրորդը, ես իրավական կողմին չեմ անդրադառնա, իմ փաստաբանական խումբը, իմ պաշտպանական խումբը դրանց կանդրադառնա, բայց ցավոք սրտի այնինչ տեղի է ունենում այս օրերին Հայաստանում, իմ շուրջ, համանդրական դատարանի շուրջ, գալիս է հիմնավորելու, որ խնդիրները իրոք խորքային են, եւ եթե եւ օրվա իշխանությունը ունի խնդիր արագ ձերբազատվելու ինձանից որպես համանդրական դատարանի նախագահ եւ այդ ամբողջը արվում է շատ կոպիտ այդ ամբողջը արվում է արդեն ակնհայտ եւ դրա մասին այլևս իմ ասելով չի որ ոչ միայն մեր հանրությունը այլ ողջ հանրությունը նաեւ միջազգային հանրությունը այդ ամբողջին տեղյակ է ես դրա համար միայն ցավ եմ ապրում որտեւ իմ համար Հրայր Թովմասյանի խնդիրը այս պարագայում երկրորդական երրորդական է։ Շատ ավելի կարևոր է ինձ համար երկրի հեղինակությունը, երկրի վաղվա օրը։ Չի կարելի տարիներով հավաքած հեղինակությունը այդքան արագ, թուրք է այդ բառը օգտագործեմ, մսխել։ Հա, սա է, ինչ որ ես ձեզ ցանկանում եմ ասել։ Մեզ արգելվեց։ Բայց ձեր բնակարաններ, այսինքն դուք սեփականության իրավունք ունեք։ Այո, ասացին, որ քնչական գործողությունն է, ձեզ արգելվում է, բայց փաստաբանները, եթե չեմ սխալվում, մի մասը, որը եկավ հերքելու իրենց արածը, կարծեք թե արել է։ Ես չեմ ուզում, գիտեք, ասինքն քնչական գործողություններին միջամտել, ասել, անել, ես այդ process-ների չեմ փոխում։ Առավոտյան ո՞ր ժամերին եկան եւ ի՞նչ կերպեր նրանց վարվելակերպը, գործողությունները, ի՞նչ քայլեր արվեցին։ Եկեք դրանց չանդրադառնանք, դրանք էս ամբողջի մեջ, հասկանում եք, ո՞նց ասեմ։ Այսինքն ապօրինի կերպ, որպես նախորոք չէին գրավոր տարբերակով, որ Չէ, չենք կարա, այդպեսի բան չունենք, որ նախորոք դեզ ասենք, որ գալու ենք ձեր տունը խուզարկելու, այդպեսի բան չկա։ Ես չեմ ուզում այդ ամբողջին անդրադառնալ։ Եվ ցավով էլի պետք է նշեմ, որ դուք տեսնում եք այս process-ների ընդամենը 10%-ը։ Նախկին ԱԱՑ տնօրենը դրա վերաբերյալ ակնարկ արեց։ Ես հուսով եմ, ես վստահ եմ, որ իր սպայի պատիվը թույլ չի տա, որպեսզի մենք այդ ամբողջի մասին լողի։ Եվ այս ամբողջ process-ները երբ ենք սկսել, ինչ ա սկսել, իմ հետ ինչ են խոսել։ Ինչ ես այդ ամբողջը կդառնա հանրության սեփականություն։ Ձեր պաշտոնականությունը ասել։ Եթե առ այսօր ես դրա մասին լռում եմ, դա միայն իմ երկրի հեղինակությամբ է պայմանավորված, որպեսզի ստացի, որ մի այսպես ասեմ, հա, եթե չեմ սխալվում, համաշխարհային պատմության մեջ, միգուցե սխալվում եմ, այսպես շատ վստահ չասեմ, վերջին անգամ, որ որևէ բարձագույն դատական ացյանի ղեկավարի այսպես ասեմ, հա, քրեական հետապնդմանը ենթարկվել, դա եղել է 1803 թվականին ԱՄՆ-ի Գերագույն դատարանի նախագահը, երբ որ հայտնի Մերբերին ընդդեմ Մեդիսոն գործով այդ որոշումը կայացրեց։ Ես այս ամբողջը, հա, ես դիտարկում եմ, որ մի օր պետք է լիներ, եւ մի օր մի դատավոր պետք է պայքարի անկախության համար։ Եվ սրանք ուզում եք զրկանք համարեք, ուզում եք հետապնդում համարեք, ինչ ուզում եք արեք, բայց սա իմ խաչն է, որ ես պիտի տանեմ։
Հայտնի բան կասմ այս ամբողջից հետո դեռ երկում ես, ասենքն այս ամբողջից հետո դուք դեռ նման հարց եք տալիս։ Այսպիսի հարցեր տվեք, որոնց պատասխանները շատ արդյունքի։ Իգն, եթե ձեզ որպես բանասերներ, հայ, ասում են գրավոր փաստաթղթին ծանոթանալ, ի՞նչ առաջինը գալի ձեր մտքի։ Կարդալ։ Երևի կարդալ, չէ՞։ Այսինքն կարող եմ, ասենք, իմ փաստաբանները կասեն, ասում են տվեք կարդալ, ասում են ես կարդացի, դուք լսեցիք։ Չեմ ուզում բայց դրան, սա մասին ընդհանրապես անիմաստ է խոսել, ես ինչ-որ սեփականության վկայական։ Նոտարների։ Ձեր սեփականից։ Չէ, չէ, իմ չէ, ես իրական գործի հետ կապ ունի։ Հա, նո՞ւմ իրական գործա, ես հաշվի առնելով որ չեմ ծանոթացել, այդպես չեմ իշում, ինչ-որ հասեն վկայականներ նոտարական գրասենյակների դուք ունեք, դա ի՞նչ խնդրում։ Ձեր տան սեփականության վկայականը կարող է մեր տանը լինի։ Ձեզ տան սեփականության վկայականը կարող է մեր տանը լինի։ Բնականաբար ոչ։ Դուք պատասխանեցիք։ Իսկ հիմնականը ոչինչ չգտա իրենք։ Պետք է խոսի այդ շիների ասեզնա։ Ես ասացի, որ ինքը արդեն խոսել է եւ ես հուսով եմ, որ շատ ավելի բան ունի ասել։ Այսինքն այս ողջ գործընթացը ոչ իրավաչափ եք համարում։ Ես վաղուց եմ դրա մասին խոսել։ Մենք խնդիրներ, մեր խնդիրները բավականին խորքային են եւ իմ, այսպես ասեմ, մա ցուցմունք տալուց հրաժարվելը պայմանավորված է բացառապես նրանով, որ այստեղ ընդհանրապես իրավունք գոյություն չունի։ Այսինքն այս ամբողջի բուն նպատակը քաղաքական է եւ վատ քաղաքական է եւ այնպիսի քաղաքական է, որը ոչ միայն չի բխում, ասենք, իմ շահերից, ձեր շահերից, երկրում որևէ մեկի շահերից չի բխում։ Նիկոլ Պաշտպան, խոսել եք այս գործընթացների վերաբերել, երբևէ խոսել եք։ Ես չեմ խոսել, նպատակը չունեմ։ Պարոն, այս իշխանության քաղաքական ի՞նչ խնդիր ունի, ինչու է ամենք երբ ձեր գնահատմամբ համարյան դեպս փորձում։ Եթե սրան պետք է որոշակի քարտեր բացեմ։ Հարց առաջին. ինչու է օրենքը ընդունվում արագացված ռեժիմով։ Մեկ ինձ կբացատրի, ասինքն ինչ էր, պայթուն էր տեղի ունեցել պետք է գնալ։ Հարց երկրորդ. Հարց երկրորդ. Ինչու երկու ամիս։ Ինչ որ պատահական է այդ ժամկետը, երբ որ ինչ որ գործեր պետք է լսվի։ Իսկ պատկերացնում եք երկրի վիճակը, մի պա, որ 7 հոգի հրաժարական տա, 7 դատավորներն են հրաժարական տա։ Հիշում եք, մենք մի դատավորը ընտրվել, 1 տարի, 1 տարվա ընթացքում 1 դատավոր են կարողացել ընտրել։ Հիմա պատկերացեք, 7 դատավորին ընտրում են 7 տարում։ Եվ այդ դեպքում դուք պատկերացեք ինչ է լինելու, ասենք կարող է ընտրական վեճ լինել, պայմանագրեր լինել, մարդու խախտված իրավունքներ լինել, այդ ճգնաժամը այդ դեպքում կլինի։ Բայց պատահական դատավորները հրաժարական տա, պարտավոր։ Դիմեք դատավորների։ Դուք ինձ նախագան եք։ Ես ասացի, որ ես ձեզ միշտ ասել եմ, մի տվեք ինձ հարցեր, որոնց պատասխանները դուք 100% գիտեք։ Ասացիք չեմ պատասխան հեռանալ։ Հիմա ուզում եմ որոշում։ Ես ասացի, տվեք հարցը, մի տվեք այնպիսի հարցեր, որոնց պատասխանը 100% գիտեք։ Շնորհակալ եմ։ Ես ասենց, այսպես ասեմ, իմ ընկերներին եմ բազմաթիվ անգամ ասել, հա, երբ որ խոսում եք, հա, երբ որ գրում եք, ուրեմն այն կանխավարկածով դուք միշտ առաջնորդ եք, որ միշտ ձեզ լսում եմ։ Կյանքը շատ ավելի հեշտ է այդ դեպքում լինում, հա։ Մի սպասեք, ինչ որ եւ այլ որոշում է։ Ես իմ կյանքի ռեժիմը չի փոխվել, իմ հեռախոսահամարները չեն փոխվել, ես հանգիստ իմ կյանքով ապրում եմ, իսկ հիմա ձեզանից պետք է ուղակի խնդրեմ, ժամը 2:30-ից համանդրական դատարանում կա աշխատակարգային նիստ, որով պետք է օրակարգ հաստատվի, որով պետք է հարցեր քննարկենք։ Ես չգիտեմ, խնդրել եմ, որ հիմա սպասեն, հասնեմ եւ իմ աշխատանքներով զբաղվեմ։ Ձեզ հաջողություն եմ մաղթում, կրկին շնորհակալություն եմ ձեզ ասում եւ ներողություն եմ խնդրում, որ տուն չեմ հրավիրում, որովհետեւ պետք է գնամ համանդրական դատարան, եւ ներողություն, որ այսպես ձեզ սարացիք այստեղ։ Ես դրանում, գոնե դրանում հուսամեղ չունեմ։ Անձեռում խելության խնդիր այստեղ նաև չեք տեսնում եւ հնարավոր համարում եք, որ հաջորդ քայլը կլինի ձեզ վերման ենթարկելը, այնուհետեւ կանանավոր։ Ես ձեզ այսպես ասեմ, հա,
Եկա բերման ենթարկել, կալանավորել, ազատազրկման դատապարտել, այդ այդ ամբողջը, երբ որ դժվար է, սպասում եմ, չեմ սպասում, այսինքն եթե նայեմ իրավական առումով այլ պատասխան եմ տալու, այս պրոցեսներին եմ նայեմ, այս պրոցեսներին այլ, բայց այդ ամբողջ ինձ համար ձեզ վստահեցնում եմ, էլի, անկեղծ եմ ասում, 10-րդական, 100-րդականը, մեր քրեակատարողական հիմնարկների վիճակը, հա, այդ ծանրությունը, այդ բեռը, այդ ավելի վատը չի եւ ավելի հեշտ է այնտեղ դիմադը, այսպես ասեմ, հա, մնալ, քան թե ասենք 3000 մետր բարձրության մինուս 20 աստիճանի վրա։ Այնպես որ, բայց ձեր անձեռնմխելիությունը տարածվում է այս գործի վրա։ Հիմա դուք ինչու եք այդ հարցը ցալի, որովհետև այդ ես այսպես ասեմ, ես դրա մասին կարծիք չեմ ասել, որովհետև դա մի օր կարող է դառնալ համագական դատանի քննության առարկա եւ ես կարող եմ մասնակցել այդ հարցի քննության։ Պարոն Թովմասյան, առաջին հարցը քննության ժամանակ կարող եմ։ Չեք կարող, ինչպես եք ասում։ Լավ, հիմա դառնում եք Կիկոս, դառնում եք Կիկոսի մահը, որովհետև այս դեպքում հիմա դրա այդ հարցին չանդրադառնամ, մի քիչ երկար եմ խոսելու, բայց կարող եմ։ Մենք դրա կա եւ Վենետիկի հանձնաժողովի իր քորոշումը, որ բարձագույն ատյաներում թույլատրվում է դա։ Շնորհակալ եմ ձեզ նորից, ձեզ լավ օր եմ մաղթում։